Շատ լավ, հետաքրքիր խաղ ստացվեց։ Ուղղակի խաղը սկսեցինք, մենք կորցնելու բան ունենք, ի տարբերություն որ Արտուն կորցնելու բան չունի, դրա համար ավելի ռիսկային էր խաղում, ավելի վստահ էր խաղում, մենք ավելի զգուշ էինք խաղում։ Առաջի 15 րոպե մենք զիջեցինք, ուղղակի սենց մի բան էլ եմ հասկանում, որ մեզի պետք է ջղայնացնեն դաշտում, որ մենք մեր տուրբոն միացնենք, մեր տղեկը, որ ցյուստան մաքսիմում ինչին ընդունակ են։ Ես էս է ոլորդ խաղը, որ մեզի ջղայնացնելուց հետո ես տենում եմ մեր թիմին։ 15 րոպե հետո արդեն ես տեսա մեր թիմին, որ վստահություն, խաղային կարգապահություն, գրագետ գործում էին, ստացվում էր, շատ բաներ ավելի շատ ստացվում էր, ափսոսում եմ, որ այս խաղը մենք չհաղթեցինք, մենք առջևում ունենք երկու խաղ, կա վստահություն մեր տղաների մոտ, դա մեզի կտանի հաջողության։ Խաղի վերաբերյալ կասեմ, որ գրագետ էր խաղում Ուր Արտուն, ստացվում էր կարդալ այն ինչ որ իրանք ուզում էր անեին, իրանց մոտ է ստացվում էր կարդալ այն ինչ որ մենք էինք ուզում անեինք, ես նկատում էի և փոփոխությունները Ռոբերտ Արզումայանը որ անում էր, ես նկատում էի, որ հասկացել էր ինչ ենք անում, ասես մի քիչ մարտական խաղ էր գնաց, բայց ընդհանուր կարամ ասեմ, դժգոչ եմ տղաներից, տղաներից դժգոչ եմ, նվիրվածություն կա, պայքանները չզիջեցինք, ուղղակի գոլերը մենք չենք խփում, հետ կան լավ հարձակվողներ ունենալուց, մենք պարտավոր ենք խփելու։ Դատավորությունից չեմ ուզում ոչ մի բան խոսամ, խաթյա ջղայն եմ, բայց կրիտիկավա չեմ ուզում անեմ։ Խաղամակարդակը առաջնության բարձացել է, խաղերը ավելի ինտենսիվը, արագությունը, ուրվենը, մակարդակը բարձացել է, ես կուզեմ նաև, որ իրանք էլ իրանց կլասը պահեին, որ ամեն ինչը համապատասխան էր։ Առջևում երկու խաղ կա, բոլորս պիտի կարդալ ճիշտ, լավ աշխատանք տանենք բոլորս, որ մեր առաջնությունը ավելի գեղեցիկ լինի։ Եթե հարցեր ունեք, այո։ Չէ, լինում է վերացնել, մենք ուշադրություն դարձնում ենք մենք ստանդարտների վրա, եթե դուք նկատել եք, մենք ավելի շատ գոլ ենք խփում, քան զբաց ենք թողում, բայց չի լինի, որ ամեն ինչ ստաբիլի ու ճիշտ գնա ու մենք գոլ չուտենք, մենք հազվադեպ ենք ուտում, այսօր հետոններ իրոք լավ չխաղացին, այդ պա մենք պետք է վերլուծենք, իմ դուդը շատ չեկավ, մենք ընդմիշման այդ մասի խոսեցինք, բայց ոչինչ, մենք դրա վրա կաշխատենք, որ նման սխալներ չանենք, մենք թերացանք, մենք կոպից սխալների հաշվին, մենք բաստորենք, բայց մինչև այդ գոլը լավ ճնշում էր գործադրում հակառակորդը, ես զգում է, որ մի բան է ինչի գնում, եթե ստանդարտից է չթողեինք, բայց կարա լիներ այդ ձևի դժբախտություն, բայց մենք ուժ գտանք և հետ բերեցինք բալանսը խաղի, այո։ Երկրորդ խաղակեցի մասին է, խոսքը նայք, ուղղակի են կողմը Դաշյանն է խաղում մեր մոտ, ինքը ավելի պաշտպանողական ոճի ֆուտբոլիստ է, մենք խաղում էինք
հինգի դեկերկուս, իսկ ես կոմը հուգոն, հուգոներ, ժենյաներ, որ ավելի հարձակվողական ոչ ունեն, ավելի շատ ստացվավ ավտոմատիչսկի, սենց ես առաջը դրանք չունեի, որ կոմը ուրարտուն, մենք գիտենք, որտեղ է իրանց թուր կոմերը, մենք ուզում ենք դա օգտագործենք, բայց ոչ, ոչ այդ ձև առաջը դրանքով, ստացվեց, երևի իրանք այդ կողմում պրոբլեմներ ունեին, լավ չէին գործում, բայց մենք մինչև ես խաղը, մենք չենք նկատել, որ այդ կողմը իրանց պրոբլեմը, այո։ Այո, կա, բայց դեպլեն տեղափոխվել ավելի լուրջ թիմ, ավելի ուժեղ թիմ, ավելի ինչով, մրցակցությունով, մրցակցություն կա, եթե Երևանում կան Էդգար Մալաքյանը, կա Ալիք Արաքելյանը, մի երկու-երեք հոգի, ասենք սենց, բայց հարցակող ինքը եղել է այնտեղ մենակ, ավելի վստահ գործը, ստեղ ինքը զգում է մրցակցություն, մենք ունենք 4 հատ լավ հարցակվող, բայց ինքը շատ մեզի շատ օգուտ է տալի իր ներկայությամբ, որ Հուգոն այդ խաղը չի խաղացել Աշունը, ինչ որ հիմա է խաղում, որովհետև այդ մրցակցությունը, ես եթե հիշում եք, ես ասել եմ, որ մրցակցությունը տալիս է պրոգրեսի, ու ինքը մեր համար շատ կարևոր խաղացող է, այո, գոլ չի խփում, բայց եթե նկատեցիք երկրորդ խաղակեսում, որ ինքը մտավ դաշտ, մենք ավելի սուր եղանք, ափսոսում եմ, որ չի խփում, բայց ինքը շատ օգտակար է մեր համար։ Ուրիշ, ասեք։ Եթե մի հարց պետք ձեզ, բայց մայնոց համանապակետ ուզեիք հիմա այդ ավելի ինդայված այդ հարցնանալադարը։ Որի։ Ուրարտույի դեմ խաղերում այնպես է ստացվում, որ դու կանտատ երկրորդ համարով եք խաղում, բայց նրանք կարծում են, թե դա պարտական մասնավոր փողը կարողանում շատով իրանք են այդ խաղը թելադրում մրցակցին։ Արդյոք այս անգամ երբ երկրորդ կեսում դուք այդքան շատ եք դնում դնդակին, դա ձեր Երևի ձեզի դուդա եկել ընդեղ պային պատասխանում, ուզում եք կտկնեմ, ահա մի հատ է ասեմ, նայք, Ռոբերտ Արզումանյանը ունի իր տեսակետը, իր ֆիլոսոֆիան ֆուտբոլային, սկսնակ մարզիչա, ես գտնում եմ, որ ինքը մեծ ապագա ունի, խելացի մարզիչա, ուղղակի ես ունեմ իմ հայացքը որպես մարզիչ, ես է որ սկսում էի առաջուց մարզչականը իմ, շատ է ուշադրություն դարձնում ինստատին, թվերին, վերահսկելուն, ուղղակի տարիների ընթացքում ես հասկացա, որ ես ռեալիստ եմ, ես ռոմանտիկ չեմ, ռեալիստ լինելու համար մեզի միավորն էր պետք, որի մենք գնում ենք հարց լուծելու։ Ուրեմն ոչ մեկ մեզի չի կարա ստիպի, որ մենք առանց գնդակ ֆուտբոլ խաղանք, հետ մենք ենք, եթե նկատում ենք, եթե թիմ կա, որ սիրում է գնդակով խաղալ, մենք իրան տալիս ենք, որ ավելի վստահ զգա, որ մենք օգտագործենք այդ ինքնավստահությունը, ուղղակի մենք ենք որոշում, թե որտեղ ենք ուզում հակառակորդը գնդակով խաղա, մենք ենք, մենք խաղեր ենք կրել, որ վերահսկելը հակառակորդը ավելի շատ ունեցել, ուղղակի մեր թակարդները աշխատելա, այսօր չաշխատեց, ոնց մենք ենք ուզում, դա համար իրենք միավոր չվերցրեցինք։ Այդքան է երևի կասեմ, եթե չի բավարարում, պատրաստ եմ էլի դիալոգի։ Արմենը։ Արմենը։ Եկավ պանը, եկան արդանակները, ասնարպես անարպետական մարդանային կատնոպատանակները,
Լավ հարց է, որ ավելի պարզ լինի, ես ունեմ անցած ճանապարհ ֆուտբոլային և հասկացել եմ մի բան, սենց ժողովրդական խոսքա չէ, մինչև չթրած արուն հոպ միացա, ես միշտ ես մեր նախագահի հետ խոսալուցել առանձին, որ մենք զրուցել ենք, ես ասել եմ կլինի, մենք իմ խնդրանքն է եղել, մենք քիչ խոսանք, քիչ ասենք, քիչ հայտարարենք, բայց գործով ապացուցենք, դրա համար ես չեմ ուզեցել, որ բայց մեր հանդերձանանում տղաները գիտեր, որ ես առաջի իսկ օրից ասել եմ, որ մենք գնում ենք չեմպիոնության, ես վստահ եմ եղել, ես 6-2 երբ մենք պարտվեցինք և ունեցանք 8 միավորի տարբերությունը, ես մի անգամից խաղից հետո խնդրեցի նախագահին, որ բանկետ մենք օրգանիզացված անենք ու մենք գնացինք բանկետ և առաջին իմ խոսքերը եղել է, որ մենք շնորհակալ ենք Արարատ Երևանին այդ 6-2-ը, որ մեզի ավելի տվեց ուժ, վստահություն և զգոնություն, որ մենք ճիշտ աշխատենք ծմերը, նման պարտություն մենք ունենք դրա կարիքը, իրեք ամիս մենք չենք պարտվել, ինձ հետի մի քիչ դուր չէր գալի, որտև առջևում մեծ աշխատանք էր, ի տարբերություն Արարատ Արմենիայի, որ իրանք հանգիստ գնացին, մենք ավելի կազմակերպված, ավելի ճիշտ մոտիկացանք Ձմռանը. Ես միշտ եմ վստահ եղել, ես ասել եմ, ես վստահ եմ եղել իմ ուժերի վրա, ես վստահ եմ եղել մեր տղաների վրա, մեր թիմի վրա, մեր ակումբի վրա, ես տեսել եմ, որ ես թիմը կարա հարցեր լուծի, ես տղաներին ասել եմ, որ ամեն գործում հավատ կնա, եթե դու հավատում ես, գիտեք իշկա, ամեն անգամ ես չեմ կարա ճիշտ անեմ, տակտիկապես կարամ սխալվեմ, տղաները կարողա միտեղ ինչ-որ մի խաղում ֆիզիկապես զիջեն, բայց եթե թիմային ոգի կա, դուխ կա, ինքը կտանի հաջողության, ես հետի տենում էի դուխը, սկսած մեր նախագահից, բոլորի կողմ մոտ մեր ակումբում ես տենում էի այդ մեկը մեկին հավատը ու վստահությունը, պետք է որ տանի Աստված առաջ, ես էլի մենք երկու հատ կարևոր շատ խաղ ունենք, Արարատ Երևան Ալաշկերտ, երկու հատ լավ հակառակորդ են, մեզի պետք է մեկ միավոր, բայց դա հեշտ չի լինի, ոչ ինչի, մի հաղթանակ, ներողություն, մի հաղթանակ, դա հեշտ չի լինի, որովհետև հակառակորդը լուրջ են, դրա համար մենք պետք է լրջանանք ու ես ամեն ինչը, որ ջուրը չընկնի, մենք պետք է ամեն ինչ անենք երկու խաղում, մի հաղթանակ երեք միավոր վերցնենք, այդքան, այո։ Ձեր ասացի վերաբերյալ արդյունքում այդ նման իրավիճակ է, որ այն ժամանակ Արարատին պարտվեցինք և դա արթնացրեց թիմին, արդյունք հիմա արդեն 5 միավոր կողպել է Արարատ Արմենին, այսօր ոչ ոքին ավելի շատ կողպի թիմին։ Մեզ? Այո, ես նոր ասեցի հանդրդյան, կարողա և բադին ես էր, որ մենք ավելի լրջանանք էտ իրեք միավորի համար, եթե մեզի կարիքրներ մի միավոր, կարողա մի քիչ արդեն ինքնավստահություն գար, դրա համար կարողա բարինել ես է, որ մեզի պետք էր ես որվետ մի միավորը, որ մենք գնանք երեք միավորի, այդ կանը երևի